Radio Armenia-ի անգերության հաշվապահական եւ խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը ներկայացնում է, թե հարկային ստուգումների ժամանակ կազմված ստուգման ակտերի հետ կապված տնտեսվարող սուբյեկտները դժգոհություններ ունենալու դեպքում, ինչ պետք է անեն, ում եւ երբ դիմեն։ Տեղյակ են, որ Radio Armenia-ի անգերությունը նաեւ ուսումնասիրություններ է իրականացնում հարկային ստուգումների ակտերի կազմման վերաբերյալ։ Խնդրեմ մի փոքր մանրամասնեք, թե դուք հիմնականում ինչ խնդիրներ եք վերհանել թե ստուգումների ընթացքի հետ կապված, թե արդեն վերջնական ակտերի։ Մենք ուսումնասիրել ենք տնտեսվարող սուբյեկտների մոտ իրականացվող ստուգումների որոշակի ակտեր, ինչպես նաև գանգատարման հանձնաժողովի կողմից հրապարակված այդ որոշումները ստուգման ակտերի հետ կապված, եւ կցանկանայինք նշել, որ հիմնականում խնդիրները կայանում են ակտում նշված խախտումների հետ կապված մեկնաբանությունների խնդիրը, այսինքն ակտը շարադրված չի լինում պատշաճ ձևով, երբ կարդում ես առաջին հայացքից, այն պարզ չի, թե ինչի համար է, ինչ իրավունք է սահմանափակում, ինչ իրավունք է տրվում, ինչից է տնտեսվարող սուբյեկտին զրկում եւ որն է համարվում հենց հիմնական խախտումը։ Ինչպես նաեւ մեծ խնդիր է, երբ ինչ որ ամփոփ թվեր են գրված լինում եւ դրա վրա հաշվարկված ուժեր ու գանկներ, երբ ուզում եք վերլուծել, թե որտեղից է առաջացել այդ գումարը, խախտման գումարը, որի հիմքով եւ կիրառվել են դուշտ ու գանկները, ապա բավականին դա աշխատատար է լինում եւ մեծ մասը տնտեսվարող սուբյեկտների իրենք էլ տեղյակ չեն, թե ինչպես է գոյացել այդ գումարը։ Այսինքն ստուգման ակտերում պետք է նշված լինեն բոլոր գործարքները, որոնցից առաջադրվել են, իսկ այդ գործարքների հետ կապված բոլոր փաստական հանգամանքները, այսինքն պայմանագրեր են, թե ընդհանրացման ակտեր են, թե հաշիվներ են, պետք է կցվեն նշված ակտին, որով պարզ լինի, թե ինչպես է առաջադրվում նշված գումարը։ Իսկ տնտեսվարողներին ինչ սխալներ են թույլ տալիս։ Հիմնականը կայանում է նրանում, որ երբ մինչև փաստացի իրավիճակին հանդիպելը, այսինքն մինչև փաստացի ստուգումը, նրանք լուրջ չեն վերաբերվում շատ դեպքերում, որպեսզի իրենց գործունեության հետ կապված իրականացվի ուսումնասիրություն, որովհետև հարկային բեռը բիզնեսի մեջ բավականին մեծ տոկոս է կազմում։ Եվ որպեսի ապահովված լինեն տնտեսվարող սուբյեկտները, նրանց ես խորհուրդ կտայի, որպեսի գոնե տարին մեկ անգամ հարկային ուսումնասիրություն անցնեն մասնագիտացված ընկերությունների կողմից, քանի որքան էլ իրենք լինեն, իրենց մասնագետները լինեն արեստավար կամ բավականին բարձր պրոֆեսիոնալ թիմ ունենա, միևնույնն է, մեր հարկային օրենսդրությունը ունի այնպիսի դրույթներ, որոնք շատ դժվար ընկալելի են, ունեն երկիմաստություններ։ Ինչ կարող են անել տնտեսվարողները, եթե ստուգողների կողմից կազմված ստուգման ակտերի հետ համաձայն չեն։ Եթե տնտեսվարող սուբյեկտը համաձայն չէ ստուգող մարմնի կողմից կազմված ստուգման ակտին, նա իրավունք ունի ստուգման ակտը ստանալուց 2 ամսվա ընթացքում բողոքարկել հարկային եւ մաքսային մարմինների գանգատարման հանձնաժողով, որից հետո, եթե այդ որոշումը գանգատարման հանձնաժողովի նրանց չի գոհացնում, չի բավարարում, կարող են բողոքարկել տեսչական մարմինների միասնական հանձնաժողովին կամ դատարան։ Տնտեսվարող սուբյեկտը չի ստանում 30 օրվա ընթացքում, այսինքն բողոքը ներկայացնելուց հետո 30 օրվա ընթացքում չի ստանում պատասխան, ապա համարվում է, որ տնտեսվարող սուբյեկտի բոլոր ներկայացված առարկությունները, մեկնաբանությունները ընդունված են։ Մինչդեռ ցանկանային նշել, որ երբ ներկայացվում է, երբ ավարտվում է ստուգումը, ստուգող մարմինը պարտավոր է 10 օրվա ընթացքում ներկայացնել տնտեսվարողին ստուգման նախագիծը, եթե խախտումներ են հայտնաբերվել, եթե չեն հայտնաբերվել, ապա տեղեկանք, որը ուսումնասիրելուց հետո ակտը, այսինքն այդ ակտի նախագիծը տնտեսվարող ուսումնասիրելուց հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում կարող է ներկայացնել իր առարկությունները պետեկամտների կոմիտե, որը 3 աշխատանքային օրվա ընթացքում պետեկամտների կոմիտեն ուսումնասիրում է, եւ եթե չի գտնվում, որ այդ բավարարեն այդ առարկությունները, ապա կազմը վերջնական ակտը այդ առարկությունները կցում է տվյալ ակտին եւ ներկայացնում փոստի կամ արձերն պաշտոնատար անձին կամ լիազոր ներկայացուցիչին։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia անկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։